Դերվիշ բաբա, համեցեք, նստիր քո տեղը։ Նստում էին, ուտում, խմում, մաղթում, երգում, ուրախանում մինչև կես գիշեր։ Կես գիշերին երաժիշտները իրենց վարձն առնում են, հեռանում, մնում են տանտերն ու հյուրը։ Գիտես ինչ պատահեց, դերվիշ բաբա։ Ինչ պատահեց։ Հենց էն, ինչ որ դու գուշակեցիր երեկ։ Անուշներ, անուշներ։ Այսօր թագավորը հրաման հանեց, մեր արհեստն արգելեց։ Ինչ ես ասում, զարմանում է հյուրը։ Հապա որտեղի՞ց փող կտար, որ էս գիշեր էլ քեֆ սարքեցի, մի կավե կուժ եմ գտել, հիմի էլ ջուր եմ ծախում, օրական ինչ աշխատում եմ, մի մասը։